Duc, e pur խոսում եք ճանապարհային իրավիճակի մասին, նշեցիք, որ անցած տարվա համեմատ ինչ-որ նվազել է, բայց համաձայնվեք Հայաստանի համար, Հայաստանի բնակչության չափ երկիր, օրը միջին հաշվով 1 զոհ ենք ունենում ճանապարհին, դա կարծում եմ մտահոգիչ թիվ է. Հիմա այսպիսի հարց, ներքին գործերի նախարարությունը, ինչ-որ հայեցակարգ ունի կամ ծրագիր, ինչ պետք է անել, որ Հայաստանում երթևեկությունը մի քիչ նորմալանա, որովհետև նույնիսկ Վրաստանի համեմատ մեր մոտ երթևեկությունը նորմալ չի, աննորմալ է մեր մոտ երթևեկությունը։ Արդյոք դուք ուսումնասիրում եք, Աննա ջան, մի վարկյան էլի, խոսում եմ, անհա, զուգահեռ բան եք անում, արդյոք ուսումնասիրել եք Երևանի երթևեկությունը, հաշվել եք, քանի պարապ կշող կա օրվա ընթացքում, որտեղ օրինակ 3 գես մի դիտարկում արեցի, երբ որ անձրև էր եւ պարապ կշողները դուրս չէին քշելու, բավական նորմալ վիճակ էր։ Հիմա դուք ուսումնասիրում եք, քանի պարապ մեքենակա ամբողջ օրվա ընթացքում Երևանում պտտվող, դուք նշեցիք նաև թիվ, թե քանի մեքենա է մտնում Երևան 2 շաբթի օրը, քանի ուրբաթը դուրս։ Ինչ եք մտածում, որ այդ մեքենաներին չթողնենք մտնի Երևան։ Այդ մասին մտորումներ, մտածմունքներ ունեք, թե չէ։ Վերջին հաշվով նաև դուք հետևում եք, ինչ է կատարվում մայրուղիներում, ինչ ահավոր խախտումներով են քշում, բայց պարեկները չգիտես ինչու հաճախ չեն նկատում այդ մեքենաներին եւ նկատում են, ասենք, դեղատուպ չունեցող մեքենաներին, չգիտեմ, գազա, կրակ, մարիչ չունեցող մեքենաներ են հայտնաբերում։ Այս մասին խորհրդակցություն, ծրագիր, պլաններ ունեք, թե չէ։ Երկրորդ հարցը, արդյոք ունեք հոգեբանների եւ հոգեբուժների հետ համագործակցություն, որ քննության ենթարկեն ոստիկանության, հատկապես ժողովրդի հետ շփվող ոստիկանների հոգեկան առողջությունը, որովհետեւ ես, երբ որ նայում եմ կադրեր, հաճախ կիրառվում է անհամաչափ ուժ, եւ այդ անհամաչափ ուժի կիրառման ընթացքում ես նայում եմ ոստիկաններին եւ տեսնում եմ, որ նրանք ուղղակի հաճույք են ստանում, երբ որ ընկած մարդուն քացիներով են խփում, ձեռով, արմնկով։ Ես օրինակ անհանգստանում եմ, այդ մարդիկ կարող է տանել իր կնոջը այդպես բռնության ենթարկի, հարևանին բռնության ենթարկի, որովհետև երբ որ անպաշտպան մարդուն 40 հոգով հանգիստ ուրախությամբ հարվածում են, ինձ թվում է ոստիկանության ղեկավարը, ներքին գործերի նախարարը պետք է բժիշկներ հրավիրի, համապատասխան մասնագետներ եւ իրենց հոգեկան առողջության վերաբերյալ քննություն անցկացնեն։ Եվ երրորդ հարցը, շատ ներողություն, երրորդ հարցը թմրամիջոցների դեմ պայքարի հարցում, օրինակ ինձ հաճախ տաքսիստները խորհուրդ են տալի, որ եթե համապատասխան իրավապահ մարմինները մի քանի օր տաքսի վարեն, մեծ քանակությամբ թմրամոլների եւ հողը փորողների կհայտնաբերեն, այդպիսի միջոցառումների մասին մտածում եք, թե չէ։ Շնորհակալություն։ Վերջի առաջարկը շատ հետաքրքիր է օպերատիվ տեսանկյունից, կարծում եմ ոստիկանապետի եւ կարոշների կապված տաքսի շողների մենք դիստանսած ուժեղացված ծառայություններ անում ենք եւ թիրախավորում ենք շատ ժամանակ տաքսի, նաև տաքսի վարորդներին, որոնց, այսինքն այն մեքենան է, որը կասկածա հարուցում, նու մեր մասնագիտական փորձը ցույց է տվել, որ կարում ենք անկապ վիզուալ հասկանանք, որ տրանսպորտային միջոցն հնարավոր կլինի պահել անօրինական թմրանյութ կամ զենք զինամթեր։ Գիտեմ, մենք կուզեի արձանագրենք, որ 2024 թվականին մենք 12 ուժեղացված ծառայություն ենք արել եւ այդ ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերենք 3 հատ մարտական ատրճանակ, մեծ քանակությամբ սառը զենք, մահակներ, նաեւ որոշակի քանակությամբ թմրանյութ։
Իսկ ինչ վերաբերում է 10 տաքսիներ, ես նաև գաղափարա նաև կարելի է դրանով մտածած նաև ակտիվացնենք ձեր ասած առաջարկը։ Իսկ ճանապարհային տրանսպորտային պատարների հետ կապված ես իրոք կիսում եմ ձեր միտքը եւ գիտեք մենք այսօր չեմ ուզում կրկնացնեմ, ես իմ ելույթի ժամանակ էլ նշեցի, մենք այս բանով փոփոխություններ կատարելով մենք ունենանք նոր ճանապարհային երթևեկության նոր պատկեր, այսինքն կիլոմետր ժամ արագության, որ ֆիքսի միանշանակ մենք բավականին մեծ փոփոխություններ կունենանք ՉՏՊ-ների հետ կապված։ Շնորհակալություն, պարոն նախարար, կարծում եմ երկրորդ հարցը ինչ էր, կներեք։ Պատասխանեցիք։ Հա, բանը, ես բարեփոխումներում գվարդիա ձևավորման հետ կապված մենք ունենանք նաև հոգեբաններ։ Չէ, տաքսիների վարելու հետ կապված էլ ոնց որ թե հետաքրքիր առաջարկ էր, օպերատիվ ծառայության ղեկավարները կարծում եմ այդպեսի բաներով կօգտվեն, բայց պարոն Նազարյան, երբ որ դուք մեր հանձնաժողովի անդամ եք, եթե չեմ սխալվում, այն ժամանակ մենք մի օրենք ընդունեցինք, ես էլ կատակով ասում էի, Վրաստանը ուներ գործտվողների օրենք, այսինքն խախտումներ երբ որ տենում էր, սովորական քաղաքացին պատգամավոր լինի, թեով ինքը պետքա գուցե դիմի application card, չգիտեմ աշխատես թե չաշխատես, Տիկին Սարգսյան, Ջոն, Ջոն, որ խախտում է եղավ, արձանագրվեր ուղարկեր, եւ պարոն Մարտիրոսյան, լավ կլինի, եթե այդպեսի տեղեկատվություն կա, եզրափակիչ ելույթի համար նախարին տրամադրեք, հասկանանք, բարեկային ոստիկանությունը ամենտեղ չի կարա հասցնի, բայց քաղաքացին ինքը, որ տեսնում է իրավախախտ վարորդին, ինքը ինչ որ ձև դրա մասին մեր իրավական գործիքը բավարարա, որպեսզի այդ հաղորդագրությունը գնա եւ ստանա իրավական լուծում։ Եվ վերջինը, կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ հեռախոսով խոսացող վարորդները պետք է խիստ ֆինանսական տուժ կրեն։ Ես գլխոր դատախազներ որ խնդրեցի, մի հատ գտնենք հա այդ լուծումները, եւ չի կարա հեռախոսով խոսալու արդյունքում հիմնականում վթարների մեծ մասը, որոնք տեղի են ունում, դա հեռախոսի առկայությունն է։ Եկեք խստացնենք, գտնենք այդ օրենքի փոփոխությունը, գնանք առաջ։